Բարի օր, սիրելի հերոստատի դող, բարի օր, սիրելի գործընկերներ, ձեզ հետ է Շաղիկը։ Այսօր պատրաստելու ենք կրուասանով սենդվիչ։ Այո, կրուասանով սենդվիչ, դեք, կրուասանը միշտ ուտում ենք պլեին, այսինքն առանց ոչ մի բանի, ուտում ենք բաներով, ուտում ենք չոկլետով կամ դուրմով, եւ ուտում ենք օրինակ նուշի սոսով եւ այլն։ Բայց այսօր պատրաստելու ենք սենդվիչ, այսինքն երբ որ ունենում ենք մեր կրուասանները տունը, ֆրեշ կրուասան կամ նույնիսկ երկրորդ օրը, բացում ենք մեջտեղից եւ լցում ենք մի հատ համեղություններ։ Արի ցեզ ասեմ, ինչ են այսօրվա իմ որոշած համեղություններս։ Աստեղ ունենք խոզաբուխտի տեսակ, ես օգտագործում եմ սալամիի տեսակ, դուք կարող եք ովևէ մեկ ուրիշ խոզաբուխտի տեսակ օգտագործել, նույնիսկ բեյքոն։ Աստեղ ունենք բանիր, օգտագործում եմ մոցարելա, դուք կարող եք զվիցերիական կամ կարող եք բրի կամ կարող եք նույնիսկ սուլուկունի օգտագործել։ Աստեղ թթու վարունգ ունենք եւ ունենք մի հատ լոլիկ, մի հատ էլ կանկուր 1000։ Այստեղ արդեն տեսնում եք դիժոնը, իսկ իրենց բոլորին համեղացնում է, որովհետև կսելու ենք այդ կրուասանին եւ շարելու ենք։ Շատ հեշտ, շատ արագ պատրաստվող ուտեստ է կամ նախաճաշ է, կամ նույնիսկ կարող է նախ ուտեստել սվի, որովհետև օրվա մեջ էլ կարող ենք սանդվիչ անենք եւ երեխաներուն տանք։ Անշուշտ դիժոնին դեղը բարձ մութարդ կտնենք կամ նույնիսկ սոս չենք տներ, ոչինչ։ Սկսենք երևի լոլիկից, լոլիկները կտրտենք։ Լոլիկը ուրեմն գլորների ենք վերածելու, որովհետև այսպես անուշիկ պետք է էսթետիկ լինի մեր կրուասանի սանդվիչը։ Ես մեկ-մեկ կրուասանը օմլետի պես եմ անում, թնում եմ իր մեծ սանդվիչ եւ ավելացում եմ բեյքոն եւ ավոկադո եւ այլն, բայց այսօր որոշեցի բաղ սանդվիչ ունեմ։ Մի օր էլ կարող եմ կրուասանի սանդվիչը դակ մատուցել ցեզ եւ տեսնեք ոնց ենք անում։ Էսի ուզում եմ երկուսի բաժանեմ, արդեն պատրաստ է։ Հիմա վերցում ենք մեր կրուասանը։ Այսպես պետք է գիսենք։ Սուր տանագով, որպեսզի իրեն չավրենք եւ հարթ ձևով կտրատենք։ Ի միջալոց ֆրանսայում դեկիդեկ կրուասանը շատ հայտնի է։ Մեկ-մեկ գիտեք ոնց են ուտում կրուասանը։ Օրինակ, եթե սուրջ են խմում կամ կաթ են խմում, դատախում են իրենց կրուասանը մի հատ այդ սուրջի մեջ կամ կաթի մեջ եւ ուտում են ամեն մեկ պատարը։ Սենց սովորույթ կա ֆրանսայում։ Ես օրինակ, որ Փարիզում էի, մեկ-մեկ տեսանակն գարի եկա, որ ընկերներս այդպես են ուտում կրուասանը, բայց դուրս եկավ, ես էլ փորձեցի եւ հավանեցի, դուք էլ կարող եք փորձել։ Օրինակ, եթե նախաճաշը ուտում եք կրուասան, կարող եք կաթախել ուտել։ Ահա մեր պատրաստ է, նայեք հոտը, արդեն դարմությունը գերեվա։ Ոնց ենք անում։ Ամենեն առաջ դիժոնը պետք է կսենք։ Այսպես, շատ։ Եթե ուզում եք գծու լինի եւ ավելի flavorful, այսինքն ավելի sense համերով լեցուն, կարող եք շատ կսել։ Եթե չեք ուզում նույնիսկ գծու լինի, ասեցի, կարող եք բարձ մանանեխի խույս օգտագործել։ Ես ընդհանրապես սիրում եմ երկու սայդերն ալ քսել, այսինքն որովհետև ինքը աբրանքը կալույա մեր փաղաթրիչները, որպեսի փոլորը ունենան սոսից եւ հացը եւ հարուստ լինի համերը։ Մեկ-մեկ կարող եք նույնիսկ մայոնեզ էլ քսել։ Երեխեք կան, որ օրինակ մանանեխ չեն ուտում, բայց մայոնեզ ուտում են, մի փոքր մայոնեզ կարող եք քսել, նույնիսկ sour cream կամ թթվասեր էլ կարող եք։ Այս պատրաստ է։ Հիմա կտրատում ենք պանիրը։ Այսպես կլոր շերտերի եմ ուզում վերածամ։ Արդեն 3 հատ մեզ փավարար է։ Մեր բանիրը պատրաստ է, այստեղ շարում եմ, որպես ես հենց ոգևորվի կավելի։ Ուրեմն վերցնում եմ 2 հատ վարունգ։ Վարունգը կդրադում ենք շեֆ, այսպես, որ աղցանի մեջ հանգիստ անուշիկ նստի։ Իմիջայլոց ես թթուները տնում եմ կացախով, այստեղ որ Հայաստանը տեղափոխված, ուրեմն թթուները առանց կացախի են անում, էսենցիան օգտագործում, դա ինձ համար նոր էր, ուրեմն ես միշտ կացախով եմ անում եւ մեր թթուները, եթե բախտ ունեցաք իմ թթուները սորմը համտեսեք, շատ թթու են եւ շատ աղի են, այսինքն այդ մույս քաղցերը եւ թեթև թթուներից չէ։ Նույնիսկ մալագաների թթուն եմ հավանում, որ գնում եմ մեկ-մեկ շուկա, շատ եմ հավանում այդ քույնավոր դրած վիճակը եւ հավանում եմ։ Ուրեմն այստեղ մեր կրուասանները կան։ Դնում ենք մի սերը, ասենք այսպես մի քիչ դուրս ելած։ Եսի մեկ։ Հետո դնում ենք պանիրները։ Տինք։ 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 Հետո լոլիկները։
տելոլիկն էլ է շատ օգտակար վիտամին C-ով, այսինքն այդ երեխեքը, որ նարինջ չեն ուտում, դուք փորձեք լոլիկ գերակրել իրենց, որովհետև լոլիկն էր շատ իրենց իմյունը բարձրացնող եւ վիտամին C-ով լեցուն։ Հիմա վարունգները ասենք երկանքին են տնելու, որպես երկու կողմից էլ երևա։ Թթուներն եմ դրեցի, հիմա մի փոքր բղբեղի փոշի եմ տնելու։ Ես ըստեղ ունեմ կոտանի 4 տեսակով բղբեղը, որը մեջը ունի կանաչ, վարդակույն, սև եւ սպիտակ բղբեղների խառնուրդ։ Մի թեթև տնում եմ, ավելացնում եմ։ Հիմա տունում ենք մեր թանկուր ազարը եւ փակում ենք։ Տա-տա-տա-տա։ Յամի։ Մի հատ տեսեք ինչքան հետաքրքիր, ինչքան համով սանդվիչ ունենք։ Ահա, սիրելիներս, արդեն կարող ենք մատուցելու ապսեին վրա դնել եւ դուք ավելի մոտիկ են ծանոթանաք այս համով սանդվիչին։ Վերցնում եմ եւ տնում եմ։ Տեսեք։ Հիանալի կրուասանի սանդվիչ։ Սիրելիներս, ահա տեսակ ինչ օգտագործեցինք, շատ թեջ պատիճներ, երշիկի տեսականի, որը կուզեք կօգտագործեք, պանիրի տեսականի, նորեն որը կուզեք կօգտագործեք, նույնիսկ սպանչարեղեների, եթե ուզում եք վարունգ ավելացնել կամ ուրիշ բղբեղներ, կարող եք ավելացնել։ Սիրելիներս, ցեզ բարեխոժակ եմ մաղթում, անպայման կպատրաստեք եւ ես սպասում եմ ձեր արձագանքներին։ Ցտեսություն։